Ինչպես կազմակերպել ճաշը աշխատանքի վայրում և ինչ պատրաստել։ Տարբերակ 2։ Եթե կա հնարավորություն աշխատանքի վայրում պատրաստելու, նախապես կատարել գնումներ։ Այս անգամ պատրաստում եմ աղցան բուլղարական պղպեղով, պեկինյան կաղամբով և կանաչիներով։ Աղցան, որը հարուստ է վիտամիններով և հակաօքսիդանտներով։ Օրինակ, պեկինյան կաղամբը հարուստ է վիտամին C-ով, K-ով և B-ով, որոնք նպաստում են իմունային համակարգի ամրապնդմանը և նյարդային համակարգի լավացմանը։ Օգնում է աղեստամոքսային տրակտի ճիշտ աշխատանքին և կարգավորում է նյութափոխանակությունը։ Բուլղարական պղպեղը հարուստ է վիտամին C-ով, որն ամրացնում է իմունային համակարգը և պայքարում է սթրեսի դեմ։ Պարունակում է բետա-կարոտին, որն օգտակար է մաշկի և աչքերի առողջության համար։ Ճաշի համար պատրաստեցի աղցան որպես բջջանյութի աղբյուր, ավելացնում եմ ձու և լավաշ որպես սպիտակուցի, ճարպերի և ածխաջրերի աղբյուր։ Եթե չկա հնարավորություն պատրաստելու, այս ամենը պատրաստել տանը, տեղավորել լանչի համար նախատեսված ամաններում և ուտել աշխատանքի վայրում ընդմիջման ժամին կամ օգտվել ճաշարանից։ Սիրեք ձեզ և սնվեք առողջ։